նոր եթերաշրջան, նոր անակնկալներ եւ նորագույն նախագծեր, որոնք ներկայացնում է միայն ATV-ն։ Այսուհետ ATV-ն կհոգա ոչ միայն ձեր ժամանցի, այլև տեղեկացվածության մասին։ Նոր եթերաշրջանում օրը 4 անգամ։ Այսօր լրատվականը ձեզ կիրազեկի տեղական եւ միջազգային կարևորագույն նորություններին ու զարգացումներին։ Օպերատիվ լրատվություն, դեպքերի պրոֆեսիոնալ լուսաբանում, ինչը ձեզ հնարավորություն կտա առաջինը տեղեկանալ ինֆորմացիոն հոսքին։ Նոր եթերաշրջանում մենք իրականություն կդարձնենք խոստացած բոլոր անակնկալները։ Եվ այսպես, հեռարձակման բացառիկ իրավունքով ATV-ն ձեզ կներկայացնի համաշխարհային կարևորագույն մրցանակաբաշխությունները։ Երաժշտական աշխարհի ամենահեղինակավոր իրադարձությունները ձեզ են սպասում։ American Music Awards. Hey, soul sister, ain't that Mr. Եվ Latin Grammy. Համաշխարհային աստղեր. Համաշխարհային հիթեր. Ցնցող շոու ծրագրեր. Եվ այս ամենի անմիջական մասնակիցը հենց դուք, ATV-ի շնորհիվ։ Եվ ուշադրություն, կրկին հեռարձակման բացառիկ իրավունքով դուք մասնակից կդառնաք նաև կինոաշխարհի ամենասպասված մրցանակաբաշխություններից մեկին։ Այո, այո, Ոսկե գլոբուսի 69-րդ մրցանակաբաշխությունը եթեր կհեռարձակի հենց ATV-ին։ Մրցանակաբաշխություն, որ համարվում է կինոաշխարհի գլխավոր նախավարժանքը Օսկարից առաջ։ Սեպտեմբերից մեր եթերում կմեկնարկի Հայաստանում դեռ նախադեպ չունեցած ռեալիթի շոու՝ Ռուսկի Սիլուետ մրցույթի ողջ ընթացքը ATV-ի եթերում։ Իդեպ, մրցույթի հաղթողներին սպասվում է Մոսկովի ամպուլը, որից հետո նրանց առջև արդեն իսկ բաց են համաշխարհային նորաձևության հսկաների դռները։ Մենք արդեն ունենք նախադեպը։ Ռուսկի Սիլուետում հաղթող ճանաչված մեր հայրենակցուհին այժմ աշխատում է Արմանի նորաձևության տանը։ Դե ինչ, պատրաստ ես անցնել Փարքի այս արահետը ATV-ի հետ։ Արի ամուսնանանքի նոր եթերաշրջանը խոստանում է լինել բուրըն և էլ ավելի սիրառատ։ Մի մեծ անակնկալ ունենք, իսկական հարսանիք։ Հարսանիք է լինելու, եվ իսկ է չի հաստելու։ Դե իսկ զույգը բնականաբար ծանոթացել է հենց մեր եթերում։ Շատ լավ հոմով, ինձանից մի քիչ բոյով, հարդման ու շատ կանայով, արսում եմ մեր տամոդով։ Մաքսիմում։ Սա Մաքսիմում լրատվականն է բար երեկոմ։ Կիսաբաց լուսամուտներ։ Մենք հավատում ենք, որ երջանկությունը սպասում է յուրաքանչյուր լուսամուտի մոտ։ Եվ սա դեռ ամենը չէ։ Ձեզ են սպասվում նոր երեկոյան շոուներ, նոր տաղավարներ, զինված նորագույն տեխնիկայով և լուսային էֆեկտներով։ Իսկ այժմ հատուկ արագության և էքստրիմի սիրահարների համար։ Խելահեղ մրցարշավներ, բազմազան առաջնություններ, off-road։ Drag racing. Drift king. Եվ կրկին հեռարձակման բացառիկ իրավունքով միայն մեր եթերում։ Դե իսկ այն, ինչ կպարգևի դինամիտը, խոսքերով անհնար է փոխանցել։ Այս մրցումները պետք է միայն դիտել ու վայելել։ Անակնկալները բազում են, նպատակը մեկը։ Հարյուր տոկոս պոզիտիվ ողջ օրվա համար։ Մենք խոստանում և իրականացնում ենք հարգանքներով ATV-ի։